fare il volo in zeta e lì è professoressa me. Se mi chiede che gagon. Jos. Ma. Meng. Che non me gagon. E tu meng pari e tu mi scelgo un video io. Jos, mi ricordo di questo video in questa stella. Iete. Բայց արդյոք Greg Martin Gamer-ը լիք մտենակ իր Photoshop-ները ես եմ անում, ինչ որ այն ինտրոն բաննա ես եմ դնում։ Հիմա ես այն ծրագիրը հատուկ ասել եմ։ Ինքը քաշել է ու հիմա ինքն է այդ վիդեոներ անում, Photoshop-եր անում։ Լսեք։ Հիմի գագոյի դրոսմը։ Եթե ինքը համաձայն է, այս վիդեոյի տակ հավաքում ենք 50% մոտը, ինքը իրան 60-ը կանել, ես իրան կօգնեմ։ Գագո համաձայն ես։ Հա, ժողովուրդ, եթե դուք այս ալիքին առաջին անգամ եք նայում, ապա ես կխնդրեմ, որ բազան օգտագրվեք Զորի կանալի, որովհետև Զորը շատ է ուզում, որ իր կանալը դառնա լավագույն կանալներից մեկը։ Ոբշն, հասկացեք։ Ժողովուրդ, հիմա ես ինչքան կարում եմ մոնտաժները, ինտրոները լավացնում եմ։ Հիմա այս վիդեոս փորձեմ ամ ամենալավ ձևով, ինչքան որ կարամ լավ սարքեմ, ինչի համար, որովհետև չգիտեմ, մի հատ տենակ այս վիդեոս կփորձեմ լավը սարքեմ, շատ ճիշտ է, շատ կտևի, ինչեւ YouTube գցեմ, կարող եմ այսօրին չգցեմ, կարող այսօր գցեմ, բայց հիմա անպայման ուզում եմ որ գագոն էլ կանալ, բացի իր ալիքում կտենակ իմ հետ վիդեոները, եթե ձեր ընկերները կամ բարեկամները չգիտեն իմ կանալի մասին, ու եթե ուզում եք ինքը գագոն կանալ բացի, ընկերներին տարածեք, թե այս վիդեոյի տակ հավաքեն 50 պրասմոտեր։ Ես ինչի համար լայք չեմ ուզում, ասենք 10 լայք, որովհետև իմ կանալում մի քանի հլը պատվիշիկ են, երբ որ ասենք կլեն 20 պատվիշիկ կամ հենց 10 պատվիշիկ, այդ ժամանակ նոր կուզեմ, հիմա ինչքա գիտեմ 5 պատվիշիկա, են 5-ն են, որ բաժանորդագրվեն, խոստանում եմ, ես Martin Gamer-ի հետ, դուք իրականնելու երևի կիմանեք, եթե մտել եք, դա այդ վիդյո եմ անելու, ու խոստանում եմ, Martin-ի կանալում կտենաք չելենջ, իմ հետ հենց, չգիտեմ, ես նշել էի, որ ուժային անելու այդ չելենջը, բայց չգիտեմ, երևի ուժային չանենք ինչի համար, որովհետև Martin-ը ստում է հիմա գործեր են այդում, դրա համար չեն կարելի հիմա անենք։ Մի ժողովուրդ, ու եթե դուք ուզում եք, որ ես ու Ժորը իր հետ ինչ-որ խաղային խաղեր խաղանք եւ գցենք YouTube-ում, ապա դες կխնդրեմ, որ ձեր բարեկամներին եւ ընկերներին ասեմ, որ պիտի բազմանացրեն այդ կանալին, եւ երբ որ դառնա 15 պատշիկ, նորմե կհանենք վիդեոներ խաղերի մասին։ Ճիշտ ասում, ճիշտ է, Martin ասել է 200 պատվիշիկ, բայց չի կարա այդպես բանել, ասենք ինքը դրա համար պիտի մի տարի սպասի, եթե թեկուս 100 պատվիշիկ հավաքի, արդեն կսկսեն իր պատվիշիկները շատան։ Լավ, ժողովուրդ, հիմա մի հատ ստոպ տամ, ցանկի փոխեմ նախնական։ Լսի, Գագ ջան, հիմի Գագոն հարցնում էր, եթե կանցնենք ակում նոր ռուստոպը, մի ասես, չէ, հիմա ստե մի քիչ կետանք գրեք կոմենտարիաներում, ստոպ տամ, մտնեմ ակում, ճիշտ է, կոմենտարիաներից չեմ կարա կարդալ, մտնեմ ակում, բայց հիմա ուզում եմ մոտավոր հասնեմ ակումբի փողոցը ու ստոպ տամ, այդքան հասնենք ակում ու վերջնական երևի լինի, կամ չէ, ավելի լավ այդքան հասնենք ակում, որտեղ վիդեոս քիչ կլինի, հիմա մի քիչ ենք հասնում ենք համարի ակում, կմիացնեմ դեմի կամերան, ցույց կտամ ակումբը։ Ժողովուրդ, ես այս վիդեոյի համար, որ չգիտեմ, եթե ուզում եք դուս գա էլի ասենք ակումբ դալու վիդեո երկրորդ մաս, հսրատակ հավաքում ենք ընդամենը 10 պրասմոտը, այդ ճիշտ է, ես ունեմ արդեն 30 պրասմոտը մի վիդեոյից, բայց այդտեղ հավաքում ենք 10, հիմա ժողովուրդ համարը արդեն երևում է, բայց սա ցույց կտամ, ասենք այդքան լավ չի երևում, ժողովուրդ, ինչ որ եթե դուք գիտեք լավ կանալների անուն, գրեք կոմենտարիաներում, չգիտեմ, հիմա
Գագիկը ասեց հա, եթե ինք կանալ բացի, իրականալը անպայման մոնտաժից մեջ կմտնեմ ու իրականալ ձեզ կտամ։ Լավ ժողովուրդ, հիմա դեմի, հիմա հետ դեմը կամերը մեջտեմ։ Ահեն, ժողովուրդ, էսի ակումբն է։ Հա, էսի ակումբն է։ Եսը։ Ժողովուրդ, եթե հավանեցիք, կամ չգիտեմ, եթե այդ մասը լավ չստացվավ, երևի այդ մասը հանեմ, չգիտեմ, ինձ թվում է լավ ստացված կլինի, լավ, մենք արդեն մտանք, տեսնում ես այդ ջորջ Թորոսյանն էր, այսքան այսօր։